köyüsüne eliş olur. Այս իշխանությունը արդեն օգեվարքի մեջ է։ Նա փորձում է ժողովրդին ուղղել բանակիտեն, նորից իր ձեռագիրն է ժողովրդին բաժանել տարբեր հատվածների և բախումներ ստեղծել, դրա համար մեզ պետք է վճռականություն և զսպվածություն։ Մենք դեռ երկար այստեղ կանգնած կմնանք, որտեղ գործը արդեն վերջանում է։ Վերջանում է առաջին փուլը, որ մենք Նիկոլ Փաշինյանին դեն պիտի շպրտենք, և սկսվում է երկրորդ փուլը վերականգնել մեր հայրենիքը։ Եվ ոնց որ միասին ենք դուրս շպրտելու մեջ, նույն ձևի միասնական պիտի լինենք երկիրը վերակառուցելու, դարձնելու արդար, հզոր Հայաստան։ Ես ողջունում եմ մեր բանակին, այսօր բանակի և ժողովրդի միասնության օրն է, մենք միշտ ենք միասին, բայց այսօր առավել ևս ընդգծվեց դա։ Սա հեղաշրջում չի, բանակը ունի սահմանադրական իրավունք նշել ամենակարևոր թշնամուն, որը սպառնում է Հայաստանի անվտանգությանը, և նա նշեց, ասել դա Նիկոլ Փաշինյանն է։ Այսինքն մեր անվտանգության ամենամեծ սպառնալիքը այդ մարդն է, որը պետք է հեռացվի և գնա։ Ես կոչ եմ անում ոստիկանությունը, ԱԱՑ-ի, մյուս կառույցներին պետական, որպեսզի նրանք միանան բանակի հետ, անեն նույնանման հայտարարություն, պահպանեն ժողովրդի անդորը, և նպաստեն, որ պետությունը մենք նորից կարողանանք ոտքի կանգնացնել։ Ես կոչ եմ անում նաև պատգամավորներին, իմ քանի պատգամավորներին հետ, որոնց մի մասը ընկել է ծուղակի մեջ, դուրս եկեք այդ ծուղակից, դուրս եկեք այդ խմբակցությունից, մի վերցրեք այդ սև բիծը ձեր վրա, միևնույնը Նիկոլ Փաշինյանի վրա մեր պատմությունում մնալու է սև բիծ։ Մի մարդ, որը ջարդեց մեր երկիրը և ամեն օր շարունակում է դանը։ Ես կոչ եմ անում մեր ժողովրդին հավաքվել այստեղ։ Մենք պետք է վերջացնենք այն, ինչ որ սկսել ենք։ Դիմում եմ շրջանների ժողովրդին, տեղերում հանրահավաքներ անեն, հավաքվեն ստեղ իրենց կարծիքը ասեն։ Ինչքան մենք շատ լինենք, ինչքան հզոր լինենք, այնքան դժվար կլինի այդ խելագարին բախումներ առաջացնել։ Ես համոզված եմ, որ դա չի ստացվել։ Սիրելի ժողովուրդ, մենք միշտ հաղթել ենք, երբ որ եղել ենք միասնական, և նորից ես կոչ եմ անում միասնությանը, և այն գործը, որ սկսել ենք, արագ ավարտենք, անցնենք երկրորդ փուլին։ Մեզ պետք է հզոր, պաշտպանված, մյուս երկրների հետ հավասարը հավասարի պես խոսացող երկիր, հզոր Հայաստան, և մենք կկառուցենք այն։ Thank you.